Խոսքը, որ այսօր պիտի ներկայացնեմ, վերնագրել եմ այսպես մեծ դավաճանություն։ Նախ կուզեմ ուշադրություն դարձնենք հետևյալ հանգամանքին։ Աստված իր ժողովրդը ունի եւ Աստված իր ժողովրդին առաջնորդում է, տանում է իր կողմից դրված, հաստատված կարողություն ու պարգև ունեցող մարդկանցով, որոնք Սուրբ Գիրքը անվանում է առաջնորդներ։ Եվ նաև մի կարևոր բան է երևում Սուրբ Գիրքից, որ նրանք շատ կարևոր եւ մեծ դեր են կատարում այդ ժողովրդի հոգեվոր աճի ընթացքի հետ կապված։ Եվ Աստծո ծրագրերի մեջ էլ, որ Աստված ինչ է նախատեսել իր ժողովրդի համար, այդ ծրագրերի իրականացման մեջ մեծ գործ ունեն անելու եկեղեցու առաջնորդները։ Նրանց տրված է կարողություն, նրանց տրված է Աստծո հոգու պարգև, պաշտոնի գործ, կարողություն, զորություն, որպիսի նրանք, այո, կարողանան Տիրոջ ժողովրդին այս խավար աշխարհի մեջ տանեն, առաջնորդեն Աստծով եւ հասցնեն երկնքի արքայությանը։ Ես չեմ ասում, որ նրանց վրա պիտի հույս տնենք, մեր հույսը Աստված է, բայց որ նրանցով Աստված իր ժողովրդի հետ գործում է, խոսում է եւ առաջնորդում է եւ կարեւորել է նրանց դերը Տիրոջ ժողովրդի կյանքում, դա փաստ է։ Հենց Տիրոջ ժամանակ, որ ուշադրություն ենք դարձնում, ուղարկում էր մարդկանց, որոնց հետ էր կապվում մարդկանց, սենց ասած, փրկության հարց, կարևորագույն հարց, որ մարդիկ փրկվեին, ով որ կընդուներ Քրիստոսի ուղարկածներին, փրկվում էին, ով որ չեր ընդունում, չէին փրկվում, այսինքն այդ մարդկանց փրկող Աստված էր, չէ, բայց փրկությունը կապված նրանց հետ, ում որ Աստված, Քրիստոս ինչ էր արել, ուղարկել էր։ Տեր ասեց, ինձ ուղարկող բանը ձեզ ընդունողին ինձ է ընդունում, իր ուղարկվածներին էր ասում, չէ, հիշում եք, տարբեր տեղեր ավետարանում, օրինակ Մատթեոս 10-ում, Մատթեոս 13-ում, Ղուկաս 10-ում, որ կարդաք, ինձ ուղարկողին ընդունողը ինձ է ընդունում, ինձ ընդունողը իմ հորս է ընդունում, այսինքն լրիվ մեկացրեց իր հետ, եթե ուզում են մարդիկ Քրիստոսին հորը ընդունել, Քրիստոսի հոր ուղարկածին ընդունեն, պիտի որպեսզի ընդունված լինեն Քրիստոսի կողմից եւ հոր կողմից։ Եվ հակառակորդն է շարադրեց. Ինձ ձեզ անարգողը ինձ է անարգում, ինձ անարգողը ինձ ուղարկող հորն է անարգում։ Մեկացրեց, այո, իր հետ, իր ծառաներին, եւ այն ինչ որ կարելի ասել, պիտի մարդը Աստծուց ստանա հորից եւ որդուց, Աստված դրել է, Քրիստոսը դրել է, որ իր ուղարկողի ձեռից դատա, տրվի։ Կընդունեն իր ուղարկողին, իր կողմից ուղարկվածին, կընդունեն Քրիստոսի պարգևը, որ նրան տվել է, որ փոխանցի, չեն ընդունի, չեն բանանի։ Պատական չի, որ տեղ եկավ Տերը, փչեց Սուրբ Հոգին, ասեց, առեք Սուրբ Հոգին, հիշում եք, փչեց, ասեց, առեք Սուրբ Հոգին, ում որ ներվեք, ներված կլինեն, ում որ թողվեք, չէ, թողված կլինեն, այսինքն, կարելի ասել, այդ մարդկանց ներումը խիստ կապվեց այդ մարդկանց հետ, մարդկանց ներումը, որոնց հետ իրանք գործ կունենային։ Կընդունեին Աստծո ծառային, Աստծո ուղարկածին, նրանք էլ Քրիստոսի ավետարանի, սենց ասած, այդ խաղաղության հաշտեցման պատգամն են բերում, որպեսզի մարդիկ խաղաղությունն ունենային, հաշտվեն և ներում ստանային Աստծո մոտ, ներումը կստանային, չեն ընդունի, չեն ստանա։ Եվ տեսնում ենք, որ հենց Աստծո ծրագրերում էր, Եփեսացիս 4-րդ գլուխ, որ կարդում ենք, Աստված որոշել է իր ժողովրդին հասցնի կատարելության։ Մենք գիտենք, Աստված ունի, ասենց ասած, որդի, որը չափանիշ է մնացած բոլոր որդիների համար։ Հիսուս Քրիստոսը Աստծո որդին այն էտալոնն է, օրինակն է, որին պիտի նմանվեն Աստծո մնացած որդիները։ Եվ այդ փառավոր գործի իրականացման մեջ Տիրոջ խոսքը ներկայացնում է պարգևների մասն է խոսում, որոնց ասենց ասած աշխատանքը, պարգև ունեցող մարդկանց աշխատանքը իրոք մարդուն կարող է հասնել Հիսուս Քրիստոսի կատարյալ հասակին։ Եվ կուզեմ հիշեցնել Եփեսացիս 4-րդ գլուխը, որ շատ ենք արտացել, բայց մեկ անգամ ևս հիշեցնեմ, ասում է, եւ նա մի քանիսին տվեց առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետանիշներ, մի քանիսին հովիվներ և վարդապետներ,
սուրբերի կատարելության համար, այսինքն տեսեք, թե այս պաշտոնի գործը, այս առաջնորդական պարգևները, այս առաջնորդական պարգև ունեցող մարդիկ, եթե աշխատեն այս պարգևով, ինչ արդյունք կարող է լինել Տիրոջ ժողովրդի մեջ, ինչ պտուղ կարող է լինել, ինչ առաջընթաց սուրբերի կատարելության համար, մեկ, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև որ ամենքս ասնենք հավատքի, հավատքի մեջ զորանանք, կատարյալ հավատք ունենք, եւ Աստծո որդու ճանաչելու միությանը, միասնական ճիշտ ճանաչողություն Աստծո որդու, եւ կատարյալ մարդ լինենք Քրիստոսի կատարյալ հասակի չափով, որ այլևս երեխա չլինենք երերված եւ տարուբերված վարդապետության ամեն քամուց մարդկանց խաբեությունով, որ մորոեսնեն խաբեության խորամանկությունով, եւ ասում է եւ աճենք, այսինքն չմնան հոգեոր մանուկներ, աճեն հոգեոր հասուն մարդիկ լինեն, քննող, հասկացող, որ նա շլնի ով ինչ գա ասի, ընդունեն ու խաֆեն, մոլորվեն, գնան կորչեն, այլ հասուն գիտակից հոգեոր մարդ լինեն, շնորհիվ այս պարգևների աշխատանքի, այսպես է Աստված է անում, բայց այս ճանապարհով ուշադրություն դարձրեք, ինքն է այսպես կամեցել, ինքն է այսպես դրել։ Եվ ոսվեց այն մասին, որ Աստծո գլխավոր նպատակը մարդու կյանքում, այո, կիրականանա այս պարգևների գործը։ Բայց նաև մի կարևոր մի բան եք նաև տեսնում, որ ուշադրություն դարձնեք, թե հին կտակարանում, թե նոր կտակարանում, այսպես ժողովրդի, այո, ժողովրդի վիճակը շատ բաներով կախված է նրանից, թե իրեն առաջնորդող մարդ կամ մարդիկ խումբը որքանով են իրոք Տիրոջը հետ հաղորդ, ուղիղ, անկեղծ, սիրող եւ այլ։ Ու տեսնում ենք, ասենք, ճիշտ է, հին ուխտում եկեղեցի չկար, բայց ասենք ասես նախակերպարը, մի օրինակ, որը հետա, ասենք, հետագայում եկեղեցին պիտի ոնց ասես նա դառնա եկեղեցու խորուրդը, դա օրինակ Իսրայելի ժողովուրդն էր, դա մի ժողովուրդ էր, որի վրա Աստված առաջնորդներ էր դնում, թագավոր, քահանա, քահանայապետ, եւ այս թագավորների վիճակը, որ նայում ես, խիստ ազդում էր այն ժողովրդի վրա, որի վրա իրենք թագավորում, առաջնորդում էին այդ ժողովրդին։ Շատ են կարդացել, ես չբերեմ այդպիսի օրինակներ, բայց դուք էլ եք կարդացել հին կտակնում, որ երբ որ թագավորը ուղղություն էր անում Աստծո առաջին, սկսում էր օրինակի համար կրապաշտությունները քանդել, բարձրավանդակները կոտորել, այն ինչ որ ճշմարիտ պաշտամունքին, հավատքին հակառակեր, դրանք վերացնել, տեսնում ես ժողովուրդն էլ հոժարված, համաձայնված իրոք այդ սրբության մեջ գնում էր, ուղղության մեջ գնում էր, բայց զարմանալ էր, հենց թագավորը փոխվում էր, որնա գալիս էր մի չար թագավոր, Աստուն հակառակվող մեկը, նա մեր ժողովուրդն էլ փոխվեց, ժողովուրդն էլ թեքվեց, դարավ այդպիսի, ինչպիսին իր առաջնորդն է, այսպես է, այսինքն ինչ ենք նկատել, որ նրանց ազդեցությունը մեծ է իրենց այն ժողովրդի վրա, որոնց առաջնորդում են, եւ այդ ժողովրդի այդ, ասենք, վերսնես օրինակի համար մտա ասես, լավ, թագավորդ փոխվեց, դու խի փոխվեցիր, հա, բայց կարող է որոշ մարդիկ լինեն, որ այդպես մտածեն ու ասենք, երբ որ թագավորը ծռվեց, իրանք չծռվեն, բայց հիմնական մասան, որ տեսնում ես, հիմնական ժողովրդը գնում էր, հենց դառնում էր այնպիսին, ինչպեսին իր թագավորն էր, այդպես է, եւ այս խնդիրը, դժվարությունը տեսնում ենք, այսինքն այսա տեսնում ենք, եւ նաեւ կարելի ասել, ինչ որտեղ, երբ որ չարը ուզում է Տիրոջ ժողովրդին ապականի փչացնի, եւ ասենք գցի իր իշխանության ներքո, բնականաբար հենց այդ ճանապարհն է հատկապես ինքը օգտագործում, այսինքն եթե ինքը իրեն հաջողվի առաջնորդին, այդ ժողովրդի առաջնորդողներին իր իշխանության մետակ գցի, իր ազդեցության տակ գցի, հենց ասած որսա նրանց, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, ինքը շատ հանգիստ կարող է այդ ժողովրդի վրա մեծ ազդեցություն ու իշխանություն ձեռք բերել, այս ծրագրով է ինքը գործում, ես առիթա եղել խոսքել, քարոզ եմ տվել, ես չեմ ուզում դա ամբողջությամբ հիշեցնել, բայց Եսայի մարգարության մեջ, երբ որ ներկայացնում է 14-րդ գլխում Սատանայի ծրագիրը, Եսայի 14-ի 11-ից 15-ում, որ ասում է, ոնց է մտածում ինքը,
իր ծրագիրը գիտեք, որ նա այն սկզբից էլ, որ ինքը անիրավ մի խորուրդ մտավ իր մեջ, հաստատվեց, եւ ինքը սկսեց դա իրականացնել, հետեւյալն էր. Ինքը մտածում էր, որ Աստծո պատվի արժանան, այսինքն ընդունվի եւ երկրպագվի որպես Աստված. Եվ սա անիրավ խորուրդ էր, գիտենք, որովհետեւ սա, ասենց ասած, այն էր, ինչ ինքը դրա մեջ չկար, նրան պետք է այդ պատիվը չտրվեր, Աստված չէր եւ նա պետք է Աստվածային պատվի չարժանար, բայց նա այդպես որոշեց, դա ընդունեց իր սրտում եւ աշխատանք էր կատարում, գիտեք, հրեշտակների որոշ մասին ինքը, կարելի ասել, բանարեց, միաբանեց իր հետ այս խորհրդի մեջ եւ նրանք դառան ոգիներ, դևեր, չէ, ինքը արուսյակներ եւ դառավ ան սատանա, այսինքն աստուն հակառակվող, այսպես ասեմ, բայց նաեւ երբ որ կարդում ենք այդ հատվածը, տեսնում ենք ինքը ոչ միայն, ասենք, այնտեղ որտեղ որ աստծո պաշտամունք կա, ուզում է որպեսզի այդտեղ ինքը որպես աստված ճանաչվի եւ երկրպագվի, եւ բնականաբար աստծո ժողովրդի մեջ է իր փափագը նաեւ, որ այնտեղ երկրպագվի, այնտեղ ընդունվի. Եվ խոսքը այսպիսին էր, եթե հիշում եք, ասում էր, կարդամ ձեզ համար այդ հատվածը, լավ, որ մեզ ես այդ 14-ից 11-ից կարդամ, մինչև 15-ը, դժող կիչավ քո փառքը, քո տավիղների հնչմունքները, տակի տարածված են ճճիներ և քո ծածկոցը որդերն են, և ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող արուսյակ, կտրվեցար գետին ընկար, ով ազգերը նկուն անողդ, բայց ինքը տասել էր քո սրտում, հիմա իրա խորհուրդն է ներկայացնում, վեր կելնեմ երկինքը, Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ աստվածների ժողովի սարի վրա, հյուսիսի ծայրումը, վեր կելնեմ ամպերի բարձության վրա, բարձյալին կնմանվեմ։ Եվ գիտենք, բարձյալին նմանվել, այսինքն, եթե բարձյալը Աստված առանձնատուկ է, հատուկ է, և ինքն է միայն արժանի, միակն է, որ արժանի աստվածային երկրպագության, ինքը ասում է, ես այդպիսին լինեմ, բարձյալին նմանվել, դա նկատուն է, այսինքն, ինքը լինի միակ, ոչ թե աստված իրական, եւ դրան հասնելու քայլեր այստեղ շարադրված են, ասում է, աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, ու դրանով էլ այդ ժողովի սարի վրա հյուսիսի ծայրումը իմ կնստեմ, աստվածների ժողովի սարի վրա հյուսիսի ծայրումը։ Մենք գիտենք, Սուրբ Գիրքը ներկայացնում է, հիմնականում խոսում է շատ տեղերում, ընդ որում հայտության թղթի մեջ, Դանիելի մարգարության մեջ եւ այլը, ներկայացնում է, ովքեր են այդ աստղերը, աստղերը ներկայացնում է որպես այդ ժողովրդի առաջնորդներ, եւ ասում է, երբ որ իմ աթոռը նրանցից բարձր կդնեմ, այսինքն, երբ որ այդ առաջնորդներին ինձ կհնազանդեցնեմ, ես նաեւ իմ աթոռը դրած կլնեմ այն ժողովրդի մեջ, այն ժողովքի մեջ առաջնորդները, որի նրանք են, այսինքն, երբ նրանց կտիրեմ, երբ որ նրանց վրա իշխանություն ձեռք կբերեմ, նրանց վրա ձեռք բերած իշխանությունով իշխանություն կունենամ նաև այն ժողովրդի մեջ, այն ժողովրդի վրա, որոնց վրա նրանք առաջնորդներ են, այսպիսին է իր ծրագիրը, եւ այդ ծրագիրը գործում է, այսպես ասեմ, եւ բնականաբար թե ծրագիրի, ասենց ասած, քայլերի պատճառով, թե նաև որովհետեւ տիրոջ առաջնորդները մեծ շնորհքի, զորության, կարողության տեր են եւ մեծ գործեր են անում, ինչպես կարդացին, եւ մեծ վտանգ են հանդիսանում հենց սատանայի համար, դրա համար նա իր հիմնական բանը, հարցակումը, ասենց ասած, աշխատանքը, կռիվը հենց եկեղեցու առաջնորդների դեմը, այսպես, եւ տեսնում ենք հետեւյալ իրողությունը, որ վերջի ժամանակների համար, ես կուզեմ ձեզ համար կատամ, երբ Թեսաղոնիկեցիս թղթից, երկրորդ գլխից, երբ որ Պողոս առաքյալը երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլխում այդ ժողովրդին հիշեցնում է, թե ինչպես պիտի լինի Տեր Իսուս Քրիստոսի գալուստը, երբ պիտի լինի, ինչ իրադարձությունների հաջորդականությունից հետո, կատարվելուց հետո, հաջորդական կատարվելուց հետո Տերը կգա եւ իր ժողովրդին կհավաքի իր մոտ, այդպես է ասում Պողոսը, եւ այսպիսի մի բան է ասում, ասում է, աղաչում եմ ձեզ, եղբայր, մեր Տեր Իսուս Քրիստոսի գալստյան եւ մեր նրա մոտ ժողվելու համար,
Իսկ երբ որ Տերը կգա, մենք նրա մոտ կժողվենք։ Եվ շարունակում է, թե դա ինչպես կլինի, երբ կլինի։ Որ շուտով, դուք շուտով չշարժվեք ձեր մտքից եւ չզարուրեք ոչ հոգով, ոչ խոսքով, ոչ թղթով, իբր թե մեզանից գրված, որպես թե Քրիստոսի օրը եկած հասած լինի։ Հիմա մենք չենք ասել, որ հենց հիմա է դա կատարվելու։ Ինչու է դա Պողոսը ասում, մա չկարծեք, թե մենք գրել ենք, դուք տենց մտածեք, ահա հիմա գալու է Տերը, չէ։ Որովհետեւ որոշակի, ասենց ասած, բաներ անպայման երկրի վրա պիտի կատարվեն, նոր այդ կատարվելուց հետո պիտի Տերը գա։ Մինչև այդ բաները չկատարվեն, Տերը չի գա։ Իսկ այդ բաները, որ Պողոսը գրում էր, դեռ չէին կատարվել։ Խորհուրդներ կա, որ սկսվել էր, զորացել էր, բայց չէր կատարվել, չէր իրականացել ու բացահայտել։ Եվ ի՞նչ է խոսում, ի՞նչ պիտի կատարեր, կատարվեր, մեկը չխափե ձեզ ոչ մի կերպով, որովհետև նա չի գա, եթե առաջ չգա ապստանգությունը, հայտնվի անօրինության մարդը, կորուստի որդին, այն հակառակորդը, որ գոռոզած է այն ամենի վրա, որ Աստված կամ Աստծո պաշտոնյա է անվանված, մինչև որ նա Աստծո տաճարի մեջ իբրև Աստված նստի եւ իր անձը ցույց տա Աստված է։ Առաջը մեզ կամ որ ուշացում դա դարձնենք, այստեղ բաներ է խոսում, որ հատուկ առանձնահատուկ դրանք երևույթներ են, որ պիտի կատարվեն։ Խոսում է, որ պիտի լինի ապստամբություն, հայտնվի անօրինության մարդը, կորուստի որդին։ Ուշադրություն եղեք, անօրինության մարդիկ լիքը կան, բայց այստեղ հատուկ անուն ոնց որ, մի հատուկ անձնավորություն, մի հատուկ դեպքի իրադարձության մասին է խոսում, առանձնահատուկ ամեն ինչից։ Ապստամբական բան կորուստի որդին։ Ովքեր կորուստ են գնում, կորուստի որդիներ են, էլի։ Բայց այս նորից եմ ասում, սա մի հատուկ դեպքի մասն, այսինքն այստեղ ինչ որ շեշտադրվում է, սրանք այդ վերջի ժամանակներում Քրիստոսի գալուստից առաջ իրադարձություններ են, որոնք առանձնահատուկ են, դրանք չէ շփոթի ուրիշ բաների հետ, դրանք առանձնացված են մնացածներից։ Ո՞տե մեկը կարող է նորից եմ ասում, ասի կորուստի որդին, այնքան կորուստի որդիներ են գալիս, լիքը կորուստի որդներ կան, ովքեր կորուստ են գնում, կորուստի որդի են, կամ ովքեր աշխատանք են տանում ուրիշներին կորուստի հետ, իրանք էլ են կորուստի որդի։ Բայց այսի հատուկ մի մարդու մասին է, որ պիտի առանձնանա դրանից։ Եվ ասում եմ, մեկը, որ գոռոզաբան է, հակառակորդ, որ գոռոզացել է Աստծո եւ Աստծո պաշտոնյա անվանված ամեն բաների վրա, եւ նաեւ այս հատուկ մի դեպք է, իրադարձում պիտի կատարի, Աստծո տաճարում նա պիտի նստի եւ իրեն ներկայացնի, ցույց տա որպես Աստված։ Եվ մենք գիտենք, Աստծո տաճարը նոր ուխտի, նոր կտականի, դա որն է, Տիրոջ եկեղեցին է, կենթանի քարերով Տիրոջ տաճար։ Սուրբ գիրքը տարբեր տեղերում Պողոսը, մնացած առաքյալները, նաեւ Պետրոսը, դուք եք կենթանի քարերով կառուցված այդ տաճարը, դուք եք Աստծո բնակարանը, դուք եք Աստծո տաճարը, կենթանի տաճար արդեն, եկեղեցի։ Չէ, այսպես ասեմ, այստեղ մի բանի վրա կուզեմ ուշադրություն դարձնեմ, որ հետաքրքիր է, հայերենի մեջ այդտեղ օգտագործվում է ապստամբություն բառը, մինչև որ, ասենց ասած, եթե առաջ չգա ապստամբությունը, ճիշտ ասած ռուսերեն էի կարդում այս հատբանը, ասենք Աստվածաշունչ էի կարդում, այս հատվածն էի կարդում, ինձ հետաքրքրեց այդ բառը, էլի։ Ռուսերենում ապստամբություն, ասենք ապստամբություն սովորաբար ոնց է լինում, վաստանի, հա, բայց այդտեղ այտենց չէր գրած, ուրիշ բառը օգտագործված, որ ապստամբություն բառը հետ այդքան չի բռնում, կարաս ինչ-որտեղ սազացնես, բայց չէ։ Գիտեք ինչ բառը ռուսերենում օգտագործած, ովքեր ուներ իրենց մոտ, կարող են այդ բառը բացեն, այդ հատվածը ռուսերենում կարդան։ Ածտուպլենիե, ածտուպլենիե, մինչև որ չի գա ածտուպլենիեն, ածտուպլենիեն, եթե ասենք բացատրենք, թարգմանենք, մանան որ հոգևոր մասայի հետ է կապվում, հոգևորի բանով է, ոնց որ ներկայացում, այդ նշանակում է աստուպայց, չնակում է հետ կենալ, չէ, հետ քաշվել, այսինքն հավատքից հետ կենալը, մինչև որ չի գա այս բանը, հավատքից հետ կենալը, հավատքից հետ քաշվելը, նահանջելը, հավատքը թողնելը, այսինքն ուխտազանցությունը, այսինքն
Այսինքն հրաժարվել, ցենց ասած, հավատքի համոզմունքից հետ քաշվել, աստուպլենիա էսա չէ նշանակում, կարծում եմ, որ էսա նշանակում։ Բայց ստակրիա, ես ուզեցի, որ անգլերենում էլ տեսնենք, ասենք, ի՞նչ բառ օգտագործում, արդյոք ապստամբության հետ է բռնում բառը, թե բանի, էս հավատքից հետ քաշվելու, հավատ ուրացություն, կարելի ուխտազանցության հետ էլի, կարելի ուրիշ խոսքով դավաճանություն, դավաճանել, հավատքը թողել։ Եվ անգլերենում էլ մի հատ բառ էր օգտագործված, որ այսպես էր կարդում, fall away, sense-ը կարդացում, fall away, որ թարգմանում ես, էդ էլ հենց նույն բանն է, ընկնել հավատքից, անկում ապրել հավատքից, ուխտազանց լինել, թողնել հավատքը։ Ու այդ բառը, ասենք, ես նայեցի, ավելի ճիշտ ասեցի, խնդրեցի, որ նայեն, ասենք, Սուր գրքում էլ ուրիշ տեղեր ո՞նց է օգտագործում, ինչ իմաստով, որտեղ է օգտագործվել, էլի, որ չսխալվես, այդ նույն բառը ուրիշ տեղեր է օգտագործվում, ու գիտեք որտեղ, օրինակ Ղուկաս ավետան 8:13-ում է օգտագործվում այդ բառը, իհարկե նաև բնագինն էլ կարող եմ ասել ինչա, բայց օգտագործվում է Ղուկասի 8:13-ում, այն որ գիտեք որ հատվածն է, երբ որ ասում է սերմեր, չէ՞ ցանվեց, եւ ասում է մի մաս սերմերը ընկան, ասենք, քարքարոտ տեղերը, երբ որ արևը ծակեց, շուտ դուրս եկան, եւ շուտ դուրս եկան, հետո որ արևը խփեց, նրանք ինչ արին, չորացան։ Եվ երբ որ բացատրությունը տրվում է, թե ինչու, ինչն է դա դրա բացատրությունը, ինչ է դա ներկայացնում, ասում է, որ փորձություններ, երբ որ եղան, չէ, ասում է, փորձության պատճառով հեռացան։ Այս բառը տեղ է օգտագործում, այսինքն հավատները թողեցին, հավատքից հեռացան։ Մեկ ուրիշ տեղ այդ բառը օգտագործվում է, ասեմ ձեզ որտեղ, Եբրայեցից 6:6-ում, այնտեղ էլ խոսում է, որ երբ որ այս բաները մարդը հոգևոր, ասենք Սուրբ Հոգու բաները, ասենք համը տեսած եւ այլ, երբ որ թողնի, չէ, ասում է հավատը, խոսում է կործանվի, այդպես այդ բառը դրվում, էլ իրան ուրիշ բան փրկության միջոց, ասում է չի լինի, կարող եք կարդալ տեսնեք, այսինքն ասեք կործանվել, այսինքն ընկնել, հավատքը թողնել, այդ ամեն ինչը ունենալով հանդերձ, ասում եմ, եթե հանկարծ բանանի, ոնց որ ասած, թողի հավատքը, այսինքն հասկանում ենք այս բառի իմաստը ինչա, եւ հետաբար հասկանում ենք մի բան, որ Տիրոջ գալուստից առաջ հենց լինելու այս աստուպլենիան, այսինքն ինչա այս, ոնց որ նրանք են մարդը, կորուստի մարդ, հակառակորդ, Եվ այլ հատուկ ձևի չէ առանձնացված մնացածից, նմանապես այս աստուպլենի սովորական աստուպլենի չի, որտեվ հավատքից հեռացողներ, թողնողներ միշտ էլ եղել են այդ բանը, բայց հասկանում ես էսի առանձնահատուկ մի բանա, ոնց որ առանձնահատուկ բանանի, առանձնացվի այդ բոլոր ժամանակներում եղածներից, իր առանձնահատկությունը կարող են անել, որ շատ-շատեր են այդ թողելու հավատքը, շատ-շատերը։ Եվ դա ոչ թե ուղղակի մենակ բառով ենք հասկանում, հենց Թեսաղոնիկից թղթի շարունակությունն է դա խոսում, դա դրա մասին խոսում են նաև մնացած ավետարանները, դրա մասին խոսում է Դանիել Մարգարեն, չէ, հիշում եք, ես կուզեմ հիշեցնեմ Դանիելի Մարգարեությունից, օրինակ 8-րդ գլխից, որ ներկայացնում է, ու հետաքրքիր է, ինչպես դա պիտի լինի, որ ճանապարով դա պիտի լինի, այստեղ էլ է խոսում, այսինքն այդ մեծ դավաճանությունը, որ մարդիկ կթողեն հավատքը, կհեռանան հավատքից, կընկնեն հավատքից, ուխտազանց կլինեն, ինչպես է դա կատարվում, 8-ում ու գիտեք 11-ում է դա ասում, 8-ում այսպիսի բան ասում, 9-րդ գլխ, 9-ից 12-ը, եւ նրանց մեկից մի փոքր եղջյուր դուրս կգա, եւ նա չափազանց մեծացավ դեպի հարավ եւ դեպի արևելք, Եվ դեպի փառավորը, եւ մեծացավ մինչեւ երկնքի զորքը, եւ գցեց գետին այս զորքիցը եւ աստղերիցը, եւ նրանց կող տվեց, եւ մինչեւ զորած իշխանը բարձացավ, եւ նրանից վեր առավ մշտընջենականը, եւ կործանվեցավ նրա սրբարանի բնակարանը, եւ մեկ զոր տրվեց այս մշտընջենական զոհի հետ անբարոշության համար, եւ ճշմարտությունը գցեց գետին, եւ անում էր ու հաջողում։ Տեսեք ոնց է Ինքը ասում է, այս ոնց որ թագավորը, որտեվ եղջյուրը թագավորա ներկայացնում, պատերազմեց ոչ միայն աշխարի մեջ ինչ-որ ուղություններով, հարավ, արևելք եւ այլը,
այլ նաև փառավորի, այսինքն Քրիստոսի տիրոջ դեմ։ Եվ այդ պատերազմի մեջ ներկայացնում է հետևյալը, որ ինքը այդ աստղերից քցեց գետին եւ երկնքի զորքից էլ քցեց գետին եւ կող տվեց, ասում է։ Ասում է մի բանը, մշտընջենական զոհի դեմ մի բան, բանակ հավաքեց, զորք։ Մշտընջենական զոհի դեմ անբարիշտություն անողներ։ Այսինքն հատուկ Քրիստոս, գիտեք, մշտընջենական զոհը շատ ենք խոսել։ Հիսուս Քրիստոս զոհն է, ավետարանով, որ ճանաչվում է, հայտնվում է, մենք ուրիշ ձև չենք իմանում դրա մասին, եւ ճշմարիտ վկայությունը ավետարանի վկայությունը Քրիստոսի, Քրիստոս զոհի մասին։ Այդ դրա հետ կապված, այսինքն նա մի զորք ստեղծեց, ասում է մի զորք, հենց այդպես ասում է, մեկ զորք տրվեցավ նրան, որ անբարիշտություն անի նրա դեմ, եւ ճշմարտությունը քցում էր ու հաջողվում էր։ Եվ հետագայում նայում ենք Հիսուս գիրքը ներկա, այսինքն նրա հաջողությունը էս էր, որ կարողացավ սրբարանը կործանել, մշտընջենական զոհը հանելով կործանեց, մշտընջենական զոհը հանելու համար, որպեսզի Քրիստոսի ավետարանը հանի եկեղեցուց, այլ ասես սրբարանից, որ սրբարանից հանվեց Քրիստոսի ավետարանը, սրբարան չկա այնտեղ, վերջ, էլ չի կարող սրբարան լինել։ Բայց ինչպես հանեց, ասում է, զորք ինքը իրեն տրվեցավ, մի զորք, որ անբարիշտություն էր անում մշտընջենական զոհի դեմ, այսինքն հատուկ աշխատում էին Քրիստոսի ավետարանի դեմ։ Ովքեր էին այդ զորքը, Դանիելը 11-րդ գլխում, Մարգարության մեջ 11-րդ գլխում իրան ասում է ովքեր էին։ Հիշեցնեմ ձեզ, ասում է, ուխտա ինքը աշխատանք կատարեց, այս թագավորը չար, աշխատանք կատարեց կամ այդ համակարգը, եւ աշխատանքի արդյունքում ուխտազանցներ դուրս եկան, մարդիկ, որոնք ուխտազանց եղան, հենց այդ հետ քաշվելը, աստուպից, որ ոնց որ ասած հավատքից հետ քաշվեցին, թողեցին հավատքը, բայց մենք գիտենք, այդ չի շանակում ասեցին մենք անհավատներ ենք, նրանք հավատացյալ էին իրան ճանաչում, բայց իրականության մեջ իրական ուխտը, Քրիստոսի այդ ուխտը, Աստծո այդ ուխտը թողած մարդիկ էին, ուխտազանցներ։ Եվ շարունակության մեջ պարզ ու հստակ ասում է 11-րդ գլխում, դու գիտեք, ես չկարդամ, 30-ից 32-րդ խոսքում, ասում է, դրանք հենց բազուկներ դարան, ձերքեր դարան, այսինքն չէր կարող այդ սենց ասած համակարգ կամ այդ թագավորը մտնել եկեղեցի, եթե ոչ նրանց միջոցով, ովքեր այդ եկեղեցու ոնց որ ասած թույլ տվողներն էին, բացողներն էին, փակողներն էին դռները, առաջնորդները, հենց նրանց միջոցով էդի կատարեց, կարողացավ այդ մարդկանց միջոցով մտնել եկեղեցի, կարելի ասել հենց էսի մեծ դավաճանությունը ստեղից ասկսում, առաջնորդները դավաճանեցին եւ նրանց միջոցով դավաճան դարձրեցին այդ ժողովրդին։ Հիմա ով արդուն գտնվեց, չհնազանդվեց, մերժեց այդ առաջնորդներին, ով չէ, հարցեր չի, բայց ասում է, սրբարանի բնակարանը ինչ էրավ, կործանվեցավ։ Այսինքն այո, շատ տեղերում հենց առաջնորդների միջոցով, նրանց դավաճանության միջոցով, որ նրանք դառան ուխտազանցներ ու դառան արդեն սատանայի համար գործողներ, ների համար գործողներ, բազուկներ, ձեռքեր, որ մտնեն այդտեղ, թե չէ ինքը չէր կարա մտներ, իր ձեռերը կարճ էր, չէր աստի եկեղեցում մեջ մտներ եւ մշտընջենական զոհը հանել, այսինքն Քրիստոսի ավետարանի թեման հանել եկեղեցուց, մերժել տա։ Եվ ասում է, կործանվեցավ սրբարանի բնակարանը, այդպես է վկայում այս բանը, այսինքն ճանապարհը իրոք, որ նոր ես կարդացի, նույնն էր, այս ձև էր, եւ չար այս կողությամբ աշխատանք է տանում, որպեսի այդ հասնի դրան, որ ընդունվի եկեղեցու մեջ ինքը ղեկավարի։ Սուրբ գիրքը ներկայացնում է ոմանց համար, օրինակի համար, ես կարդամ ձեզ համար 2 Տիմոթեոս 2 գլուխ 24-26 խոսքերը։ Ոմանց, տեսեք ոնց է ասում, Պողոսը, երբ որ Տիմոթեոսին խրատում է, այսպիսի բան է ասում, ասում է, բայց Տիրոս ծառային պետ չէ կռիվանել, այլ ամենի հետ հեզահոգի լինես, սովորեցնող, ողջ չպահող, հակառակորդներին հանդարտությունով խրատել, թերևս Աստված նրանց ապաշխարություն տա
ճշմարտությունը իմանալու համար եւ սատանայի որոգայից զգաստանալու, որոնցից նրանք որսացվել են նրա կամքին ծառայելու համար։ Տեսեք, մարդկանց մասն է խոսում, որոնք որսացվել են սատանայի կողմից, որսացվել են, բռնվել են, որ նրա կամքը կատարեն։ Այսինքն հետաքրքիր ասում Պողոսը, ասում է, ասաց, այսպիսի բան ասաց, եւ սատանայի որոգայից զգաստանալու։ Այսինքն Պողոսը ասաց, որ Տիմոթեոսին քո աշխատանքը կարող է օգնել սենց մարդկանց, որ իրանք զգաստանան սատանայի որոգայից։ Ինչ ասա նշանակում զգաստանա սատանայի որոգայից։ Ընկել են, այդ որոգայթի մեջ են, բայց չեն տեսնում։ Զգաստ լինել նշանակում է արթուն լինել, տեսնող լինել։ Պողոս ասում է, գուցե խոսաս իրանք այս ձև խոսաս, վերևում ասած ինչպես, գուցե զգաստանան։ Իրանք որսացվել են, իրանք ընկել են սատանայի ճանկը, իրանք սատանայի գործն են անում, իրանք հավատացյալ են կարծում, իրանք ցոքեվոր են կարծում։ Այ այսպես։ Եվ այդ որսալու աշխատանքը, որ ասենք կատարում է չարը, որ ասացինք հենց այո, որ շատ ունենք դարձնում այսօր աշխարհում ինչ ստրատեգիա, ռազմավարություն, որ օգտագործվում է հենց այդ ների համակարգ կոչվող պետությունների կողմից, սենց ինչ ռազմավարություն, որ օգտագործվում է աշխարհի որևէ պետություն նվաճելու, իրենց ենթարկեցնելու, իրենց իշխանությունը ըտեղ դնելու, իրենց ուզածները, օրենքները ընդեղ դնելու համար, նույնն է ոնց որ բանը հոգևոր դաշտում եկեղեցիների նկատմամբ։ Հավատացեք, նույնն է, նույն ռազմավարությունն է։ Եվ հիմնականում այսօր աշխարհը, որ տեսնում եք, ի՞նչ է կատարում, որ իրանք տիրում են որևէ, ասենց ասած, իշխանություն են ձեռբերում որևէ պետության վրա։ Հիմնականում պետության ղեկավարներով են դա անում։ Կամ կաշառում են իրանց օրենքները այդ կաշառքների միջոցով մտցնելով այդ մարդկանց, կամ վախեցնում են, կամ էլ հեղափոխություններ են կներեք անում։ Չէ, այդպես չի։ Հիմնականում է դա։ Եվ այդ նույն ռազմավարությունը օգտագործվում է նաև եկեղեցիների նկատմամբ, հավատացեք։ Այսինքն, օրինակ, Դանիելի մարգարեան մեջ ասում է, շողոքորթությունով այդ ուխտազանցներին ինչ արեց, հարեց, իր կողմը քաշեց։ Իսկն այնպես արեց, ժողովրդությունը նա քաղցր սիրուն խոսքեր չեն։ Նաև հասկանալի է, որ նվիրատվություններ, ասենց ասած, նյութական միջոցներ եւ այլը, ոչ թե ուղղակի սիրուն խոսքեր ասի, մարդիկ էլ ասեն, հա, մենք քո կողմն ենք։ Այդպես չի։ Հենց ինչ որ աշխարհի մեջ է անում, կաշառելով կարելի ասել, գումար տալով, իր սուտ վարդապետությունները, օրենքները, ասենց ասած, նրանց, որ արդեն իրանով արեց, նրանց միջոցով եկեղեցու մեջ մտցնելով, այսպես, կամ Դանիելի բանը հայցյան թղթում ասում է, չէ, շատերի համար ստիպում էր, որ այս բաները անի, ով չէին անում, սպանում էր, չէ, կամ հայցյան 13-ում ասում է, բոլորը ասում են, ով կարող է նրա դեմ, այսինքն իրանց վախը պատճառ էր, որ նրանից վախենալու պատճառով ինչ անեն, հնազանդվեն, կոտրվեն այդ խոսացված գազանի դեմ, որ ներկայացումա Սուրբ Գիրքը տեղ, եւ նրա կամքը կատարեն։ Այսօր նաեւ աշխարհում մտենց է կատարում պետությունների գրավումը ների համակարգի, գազանի համակարգի կողմից, որ հիմա կա երկրի վրա, վախեցնելով, այո, իր ուժը, զորությունը, ասենց ասած, գործադրելով եւ ստիպել տալով, այդպես է, այդպես է լինում նաեւ եկեղեցիների հետ կապված։ Անգամ, ոնց որ ասեցինք, այս վերջերս տարածված է, չէ, հեղափոխություններ, գունավոր հեղափոխություններ։ Այսինքն, որտեղ է դա անում արդեն, երբ որ ինքը այդ մեթոդները չի աշխատում արդեն, չի կարում հենց այդ ղեկավարին, ղեկավարությանը երկրի իրանով անի, չեն հոսժարվում, չեն վախենում, չեն կոմպրոմիսի չեն ետում, չեն իր կաշառքներին կուլ գնում, դե որ չես գնում, որ ոնց քեզ պետք է փոխենք, մեր ուզած մարդը դնենք։ Ու ձևը նույնն է, վարկաբեկել, անարգել, երկար ժամանակ ժողովրդի աչքից քցել, մի խումբ իր հնազանդված մարդկանցով որոշակի, ասենց ասած, ապստամբություն բարձրացնել, այն անխելքներին հիմարներն էլ միաբանել,
Խելքները ուտել միաբանել եւ հեղափոխությունով այդ մարդուն գցում են։ Թակավոր են փոխում, ղեկավար են փոխում, իրանց ղեկավարն են դնում։ Այսի եկեղեցների մեջ էլ կա, ես ձեզ ասեմ։ Էդ էլ էսպես է, երբ որ այո, բան են անում, մարդիկ են ճարում այդ եկեղեցու միջից, մարդկանց խումբ գուցե, որոնք սկսեն վարկաբեկել, անպատվել, անարգել, չարախոսել եկեղեցու առաջնորդից, առաջնորդներից, առաջնորդից, եւ սենց ասած ապստամբություն անել ու որոշ մարդկանց էլ անխելքները, որ դրանց միաբանվեն, դրանց միաց միաբանությունով եկեղեցու առաջնորդ գցել, փոխել։ Այսպիսի բաներ ենք տեսել։ Կամ առնվազն գոնե, եթե չի հաջողվում, կիսեն տանեն եկեղեցին մարդկանց, որ գոնա թուլանա այդ եկեղեցին, եթե չեն կարողանում առաջնորդին հանել։ Մենք տեսել ենք այդ բաները, ասեմ։ Հիմնականում հաջողություն չի ունեցել չարը։ Մեր ինչու պիտի տեսնենք, որտեղ վերջի ժամանակները եկեղեցի ենք, ժողովուրդ ջան։ Այդ ռազմավարությունը, որ ինքը օգտագործում է, այդ գործը որ կատարում է, կատարում է աշխարհում մեկ։ Այնպես չի, որ անտեսված մարդիկ կան կամ եկեղեցներ կան, չէ։ Պարզ կարդաց ինքը, ասում է, ինքը նպատակ ունի, որպեսզի Աստված ճանաչվի հենց Աստծո եկեղեցու մեջ։ Այսպես ասում։ Եվ տեսել ենք, ասենց ասած, այդ շողոքորթությունն ու շահի առաջարկն ենք տեսել ու մերժվելը, անձամբ ես եմ տեսել։ Իհարկե, գիտեք ոնց է, ես ասեմ, որ նայում եք հիմնական, ասենց ասած, գլխավոր անձը, որի հետ Աստված գործում է, օրինակ, համար հայտնության թղթում, որ երկրորդ, երրորդ գլուխներում ներկայացնում է, գրիր չէ իմ հրեշտակին։ Այո, կարող առաջնորդների խումբ լինի, բայց մեկը կա, որ դրա հատկապես նրանով է Տերը գործում եւ նրա միջոցով է բանանում, ասենք, խրատը տալիս, падգամը տալիս եւ այլ հազար բաներ, կարեւորագույն բաներ խոսում։ Կամ թեկուզ Մովսես հետ միասին ուրիշ առաջնորդներ կային, բայց Մովսեսն էլ գլխավոր անձ է այդ հարցում եւ շատ բաներ հենց Մովսեսով էր Տերը անում, ոչ թե մյուսներով։ Չեն կարող թաքցնել այսօրի մեջ, որ այդ բանում այսօր եկեղեցու մեջ, այո, այդպեսի անձ կա, մեր Միլազ աղբերն է։ Եպատա, ես ինքս եմ ներկա գտնվել, որ մարդիկ կար ասում են, օրինակ, այս վարդապետությունը, այսինքն Սուրբ վարդապետ, բան, Սուրբ գրային վարդապետություն, որ մեր եկեղեցում կա, թողեք, էտի մի սովորեցրեք։ Հենց եղբորն էին առաջարկում, անսամման գումար է գալիս ձեր ազգի մեջ աշխատելու համար, անհաշիվ, չենք էլ քեզանից պահանջի բան, սենց ասած աչոտ, որ թե ինչ է սարը, արի դու քո քարը փեշիցը թափի, սենց են ասում, այդ վարդապետությունները մի սովորեցրու, մեր ուզածը արա, այդ գումարը քեզ կտրվի ծախսի հոգևոր հարցերում, տիրոջը ծառայելու համար, քո ժողովրդին ծառայելու համար, դա տենց են ասում, բայց ուրիշ ձև չեն քաշառում խոմ։ Ես տեսել եմ, ներկա եմ գտնվել անձան, որ եղբայրը մերժել է, ու էլի ուրիշ շատ ուրիշ բաներ, սուտ վարդապետություններ են բերում, ես իմ սուտ ուսուցումներ են բերում, որ հետնել հնենց են անում, որ շահագրգրեն, որ ընդունի է, դու ընդունես և եկեղեցու մեջ մտցնես։ Անգամ ես լսել եմ բանը ասել նրան, տեղեր կա, որ մարդականակով գումար են տալիս, ինչքան կամ արդու, որ այդ վարդապետությունը ներկայացվի, այդքան գումար են տալիս։ Այո, ես ինձ մեծ դավաճանության է, բան ձևերից մեկն է, ինչպես դարձնեն դավաճան, ուխտազանցնել, հավատք ուրացողներ, արդեն տիրոջը չեն ծառայում, այդ մարդկանց, այդ գումարին, դրա հողի խաթր, այո, սուտ վարդապետություններ կմցնեն։ Գուցե մեկի համար էսի ֆանտազիայի, ասենց ասած, բանից լինի, ոլորտից լինի, բայց սա իրականությունը։ Կամ հենց մի տարօրինակ մի համարեք, էս վերջի իրադարձությունները, որի կատարվելա բանում, եկեղեցու մեջ, այդ էլ դրա հետ կապված է, պատահական մի համարեք, որ հիմա եղավ, այսպես եղավ, Միլազ աղբոր դեմ եղավ, ուրիշ ձև չէ, հետաքրքիր է, օրինակի համար հարցեր կան, որ միասին ենք որոշե, արե, միասին, խորհրդով, կոլեգիալ, սենց ասած, հենց այդ հարցի հետ կապված, որ սկսում են եղբորը մեղադրել, ասենք ասում ենք, էլի ախրամ ինքը չի մենակարել, էս եղբաներով միասին ենք այդ որոշումը կայացրել, չէ, ոնց որ քեզ ասեն, դու կող քաշվի, քո հետ գործ չունենք,
Ու միլաս աղբորը։ Դի պատահական չի էջ։ Եսի հենց այդ գործերից մեկն է, Ժորժ, այս վստահ համարձակ եմ ասում։ Եսի այդ մեծ ապստամբության կամ ասենց ասած այդ հավատքից հետ քաշվելու այդ գործը, որ չարը կատարում է եկեղեցիներ մեջ, մեր եկեղեցում էլ այսպես անում։ Ես չգիտեմ հիմա այդ անողները որքան են դրան տեղի ա, կամ տեղ, ասենց ասած, հենց հասկանալով, գիտակցելով են անում, թե չհասկանալով, չգիտակցելով են անում, չկարծելով, որ այդ բանն են անում, ասենց ասեմ, թե հենց ուղղորդված են անում, ես չգիտեմ, չեմ կարող ասել։ Ոչ էլ կարամ միարժեք ասեմ, չէ, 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 ոնց կլինի ուղղորդված չլինի, կարող է եւ ուղղորդված են, այո։ Բայց փաստը այս գործն է կատարում, նույն գործը, հեղափոխություն էին անում բանի եկեղեցու մեջ։ Իշխանապողություն են անում, ասենց ասած աշխարհի բանով լեզվով ասված։ Ու նույն ձևով, վարկաբեկելով, անպատվելով, անարգելով, խումբ կազմելով, հլնելով դեմը եւ մարդկանց իրանց հետ միացնելով, բարձանելով, որ այդի անգամ ոնց որ ասած բան կազմի արդեն մասնակայականություն, որ կատարեն իրանց ուզածը դրանց ձեռքով։ Հաստատ դա է։ Ուղղակի չի աջակցում։ Որոշ բաներ արեցին, բայց իր այն ինչ որ պիտի մտածում, ոնց որ ասած պիտի արվեր, չարվեց։ Լավ կներ, որպեսի զգաստության, ոնց որ Պողոսը նոր կարդացի, որ ասում է, ինչ ասում, Սատանայի որոգայից զգաստանալ, որից նրանք որսացվեն են նրա կամքը ծառայելու, կամքին ծառայելու համար։ Լավ կներ զգաստանային։ Ոմանք հաստատ չեն էլ հասկանում, որ Սատանայի որոգայթի մեջ ընկած, Սատանայի բազուկ են դարել, ու այդ գլոբալ ծրագրի մաս են կազմում, ինչ որ ես ներկայացրեցի։ Ես վստահաբար եմ էսի ասում։ Մի տեղ չի էսի, երկու տեղ չի, աշխարհով մեկ ասես բաներ կատարվում։ Որովհետև զորանում է այդ մեծ դավաճանությունը, որ պիտի, սենց ասես, նվաճվեն եկեղեցիները չարի կողմից, շատ տեղերում, չեմ ասում բոլոր տեղերում, եկեղեցու առաջնորդների ձեռով բազուկներ նրանք պիտի դառնան։ Եվ ասենց ասեմ, ցավալի է, բայց հասկանում ենք, որ այդ ժամանակների մեջ ենք ապրում, բնականաբար այդ ալիքը պիտի գար մեզ էլ հասներ։ Այսօր հասել է մեզ, Տերը օրհնի իր եկեղեցին հաստատուն մնա։ Ցավալի է, որ ոմանք այդ ալիքը պիտի ոմանց պիտի վերցնի տանի։ Աստված օրհնի մեզ, որ մենք այսպես տեսնենք նաև այս երևույթները, ինչպես Սուրգիքն է ներկայացնում, եւ աղոթք առնող լինենք թե Տիրոջ եկեղեցու, թե ծառաների համար, թե նաև մենք այս տեսնելով, այս հասկանալով ճիշտ դիրք ընդունենք, ոչ թե ասենց ասած ականջ տանք հիմարություններին, չարախոսություններին, այսինքն դառնանք ականջ բաց չարի համար, որ չարը խոսա եւ մենք լսենք։ Եվ մեր մեջ խմորվի էտի, և մենք դառնանք այդ չարության մի մաս։ Տերը պահի, աղոթքանենք։